Պարոն Սարգսյան, դուք հեղինակել էիք զինծառայողներին վերաբերող նախագիծ, որը արդեն իսկ հանձնաժողովում քննարկվել է պաշտպանության և անվտանգության հարցերի։ Հիմա կխնդրեմ ներկայացնել ի վերջո ովքեր են լինելու շահառուները այդ նախագիծը, եթե արդեն լիագումար նիստերում ընդունվի, ինչ է դատալու և անհրաժեշտությունը ինչու առաջացավ այս օրենսդրական նախաձեռնությամբ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ասեմ, որ գործող կարգավորումները, որը ընդունվել է 2017 թվականին ապրիլյան պատերազմից հետո, զինվորական ծառայությունից պարտադիր ազատվում են սոված զինծառայողի հարազատ եղբայրը կամ զավակը այն դեպքում, երբ նրանք ընտանիքի միակ արու զավակն են։ Սակայն 44-օրյա պատերազմից հետո հատկապես ունենք մեծ թվով հայրենակիցներ, ովքեր մահացել են պատերազմի ժամանակ և այսօր ունեն պարտադիր զինվորական ծառայության ենթակա եղբայր կամ որդի, ով ընտանիքի միակ արու զավակը չէ և պետք է գնա ծառայության։ Սակայն նրանց ընտանիքի համար հոգեբանական և սոցիալական լուրջ դժվարությունները դա առաջացնում, այսինքն ընդունենք զոհված զինծառայողի կինը այսօր միայնակ ապրում է իր որդիների հետ, նրանցից մեկին բանակ ուղարկել է լուրջ խնդիր է իր համար հոգեբանական, որ նա կարող է նաև որդուն կորցնել կամ որդին պետք է մնա աշխատի և պահի իր մորը կամ ընտանիքի մյուս անդամներին։ Ու այս հարցը բազմից ենք մենք քննարկել վարչապետի հետ, կառավարության մեր գործընկերների հետ ու որոշել ենք, որպեսզի նման լուծում տանք հարցին, որպեսզի զոհված զինծառայողի ընտանիքի անդամ անկախ նրանից ընտանիքի միակ արու զավակն է թե ոչ, ազատվի պարտադիր զինվորական ծառայությունից։ Այսինքն ձեզ դիմել են նաև ծնողներ, հարազատներ զոհվածների, որոնք տեսնում էին նման օրենքի անհրաժեշտություն։ Այո, իհարկե, և ինձ են դիմել և բազմաթիվ նամակներ նաև ստացել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քննարկման ժամանակ, երբ ես ներկայացրեցի, որ նման խնդիր կա և նման հարցով ինձ դիմել են, բնականաբար նաև ասեց, որ իրը նույնպես բազմությունս դիմել են նման խնդիրներով, նման հարցերով, և նաև վարչապետի հանձնարարական է եղել պաշտպանության նախարարությունը, որպեսզի համատեղ աշխատենք և լուծում գտնենք։ Եվ որքան մարդ է օրինակ այս տարվա դրությամբ, եթե օրենքը ընդունվի, ազատվելու դրաշրջանակներում զինծառայությունից, կամ տարեկան մոտավոր որքան է կազմելու այս քննաշվարկ կա։ Տեսեք, այս պահին ունենք 16 զինծառայող, ովքեր զոհված զինծառայողի ընտանիքի անդամ են, կամ որդի, կամ եղբայր։ Նրանք 16-ն էլ կազատվեն պարտադիր զինվորական ծառայությունից, այսինքն կզորացրվեն։ Կարող է նաև իրենց ցանկությամբ շարունակել պարտադիր զինվորական ծառայությունը հրաժարվելով օգտվել օրենքի ընձեռած հնարավորությունից։ Առաջիկ կա 4 զորակոչերին, ես հանձնաժողովին նիստում էլ նշեցի, որ 52 նորակոչիկի վրա տարածվելու է օրենքը, սա պաշտպանության նախարարության տված թվերն են, բնականաբար կարող է նաև շեղում լինել որոշակի, մի քանի օգու հաշվի առաջ չլինել, բայց մոտավոր թիվը սա է, ամեն զորակոչին 10-ից 17 զինծառայողի վրա է տարածվելու օրենքը, ովքեր որ կազատվեն պարտադիր զինվորական ծառայությունից և կմնան իրենց ընտանիքի անդամների հետ։ Պարոն Սարգսյան, նաև քաղաքացիները բարձրաձայնում են այն մասին, հատկապես ովքեր որ ունեն որդիներ, որոնք շուտով պիտի բանակ գնան ծառայության, որ մեկ որդին է տան, այսինքն մեկ տղա ունեն և հաշվի առնելով առկա վտանգները խուսափում են, չեն ցանկանում, որպեսզի իրենց որդիները մեկնեն ծառայության։ Իրենց մասով հնարավոր է որևէ օրենսդրական նախաձեռնություն, թե կարծում եք, որ առկա պայմաններում պարզապես մեր բանակի ներկա իրավիճակով չեն կարող թույլ տալ մեզ օրինակ նման նման նամակներ ես նույնպես բազմիցս ստացել եմ, երբ ծնողները, հատկապես մայրերը գրում են, որ խնդրում ենք օրենքը նաև տարածեք միակ արու զավակի վրա, ընտանիքի միակ արու զավակի վրա և ազատեք պարտադիր զինվորական ծառայությունից, բայց նման շարայլություն մենք մեզ թույլ տալ չենք կարող։ Նաև խնդրում են, որպեսզի նման բովանդակությամբ նամակներ ստացել, որ առաջին կարգի հաշմանդամություն ստացած քաղաքացիների զինծառայողների ընտանիքի անդամներին ազատենք պարտադիր զինվորական ծառայությունից, դա նույնպես չենք կարողանալ, որովհետև թիվը բավականին մեծ է և զորակոչի վրա մեծ ազդեցություն կունենա, հատկապես նաև հաշվի առնելով, որ դեմոգրաֆիական խնդիր ունենք մենք ու վերջին 20 տարիների ընթացքում տղաների ծնունդը լուրջ պակասել է ու այսօր զորակոչին մենք արդեն բավականին խնդիր ունենք, վերջին 20 տարվա ընթացքում մոտ 2 անգամ պակասել զորակոչի թիվը, ու դա լուրջ խնդիր է մեզ համար, ու մենք հավելյալ, այսինքն բնականաբար չենք կարող կապնել զորակոչի թվին։
Պարոն Սարգսյան, տեսեք, դուք բավական երկար ժամանակ զբաղվում եք զինծառայողներին առնչվող խնդիրներով, և հատկանշական է, որ նաև, օրինակ, այն մասով էիք տեսակ ենթարկվում, որ նաև այլ երկրներից, ովքեր մեկնել են, չեն ծառայել տարիներով, որոշակի նաև կարգավորումներ իրենց մասով լինի. Հիմա ինչ տենդենց եք նկատում այն հարցով, որ արդյոք գալիս են այլ երկրներից հայեր զինծառայություն անցնելու, ովքեր մեկնել են այլ երկիր, այնտեղ են բնակվում, մշտական բնակություն են հաստատել, բայց ցանկություն ունեն հայոց բանակում ծառայելու։ Շնորհակալ եմ հարցի համար, ցավոք սրտի ոչ, շատ քիչ են հայրենիք վերադարձողների և այստեղ ծառայություն անցնողների թիվը, ինձ մոտ կա թվերով, ու դա բավականին քիչ է կազմում։ Ես նաև անցած տարի ունեի օրենսդրական նախաձեռնություն, որով ցանկանում էի հնարավորություն տալ Հայաստան վերադառնալու և Հայաստանի քաղաքացիություն ստանալու ազգությամբ հայերի, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, կար այստեղ ստանալ քաղաքացիություն, սակայն նրանց համար սահմանել այլ ծառայության պայմաններ, որպեսզի շարունակված լինեն գալու և Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու։ Ընդունենք, օրինակ, Վրաստանի քաղաքացի մեր հայրենակիցները, հիմնականում ջավախքի, ովքեր գալիս են Հայաստան, այստեղ աշխատում են, սովորում են, բայց քաղաքացիություն չեն ստանում մինչև 27 տարի լրանալը, որպեսզի չանցնեն պարտադիր զինվորական ծառայություն, և դա նրանց խանգարում է, օրինակ, զբաղեցնել պաշտոններ ուժային կառույցներում, ոստիկանությունում, ազգային անվտանգության ծառայությունում, պաշտպանության նախարարությունում, քանի որ նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, և նաև բացի Վրաստանի ջավախքի հայրենիից ունենք նաև Մոսկվայում բազմաթիվ հայեր, ովքեր ծնվելով այնտեղ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ են, և Հայաստանի Հանրապետությանում չեն գալիս և ստանում քաղաքացիություն մինչև 27 տարի լրանալու առնվազն, որպեսզի չծառայեն։ Այս նաև ունեն Ղարաբաղական աշխարհում բազմաթիվ հայեր, ովքեր նույն խնդիրը ունեն, առաջի կայում նաև կմտածենք այս մասին, որպեսզի հնարավորություն տանք ու նաև խրախուսենք գալ և Հայաստանի Հանրապետությունում դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի և որոշակի այլ պայմաններով անցնել ծառայության, քանի որ արդեն փորձը ցույց է տալիս, որ նրանք չեն գալիս ու չեն ստանում քաղաքացիություն միմիայն այն պատճառով, որպեսզի չծառայեն բանակում։ Պարոն Սարգսյան, տեսեք, պատերազմի ընթացքում, բայց բազմաթիվ դեպքեր կային և ականատես էին լինում, տարբեր երկրներից եկել էին, որպեսզի պատերազմին մասնակցեն, որպես կամավորներ, իսկապես այդ միտումը նկատվում էր։ Այսինքն հիմա ինչու է քչացել, պարզապես դա ֆորս մաժորային իրավիճակ էր, դրա համար եկան, հիմա ինչ է կարծում, գուցե ինչ որ հարցերով հիասթափվել են, չեն ցանկանում գալ և երկրում անցնել ծառայության, ի՞նչն է խնդիրը։ Չէ, հիասթափվելու խնդիրը չի, ես չեմ ուզում պատերազմը դիտարկենք խաղաղ ժամանակվա մեր կյանքի հետ, որովհետև պատերազմի ժամանակ մի փոքր այլ էր, իրականում ես էլ բազմաթիվ դեպքեր գիտեմ, ես ունեմ ընկեր Սիրիայից, ով եկավ և զոհվեց պատերազմի ժամանակ, իմ ընկերոջ Քերի նույնպես Մոսկվայից, ով հայտնի գործարար էր, եկավ և պատերազմի ժամանակ ցավոք սրտի զոհվեց իր ընկերների հետ միասին պայքարելով, այսինքն նրանք ընկերներով եկել էին հատուկ պատերազմին մասնակցելու համար, նման դեպքեր բազմաթիվ են եղել, բայց խոսքը վերաբերվում է այս դեպքում ծառայության, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում ծնված, այնտեղ դպրոց գնացած, այնտեղ համալսարան գնացած քաղաքացիներ ունենք, ովքեր Հայաստանում շատ քիչ են եղել, սակայն ցանկանում են լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ տեղափոխվել այստեղ ապրելու, նրանց համար խոչընդոտը 2 տարի ծառայելը, այսպես թե այնպես նրանք չեն ծառայում, ցանկանում, որպեսզի ավելի գրավիչ պայմաններ լինեն, որպեսզի նրանք ցանկանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալ։ Սա է զուտ խնդիրը, որը չեմ ուզում խառնենք պատերազմական գործողությունների հետ, այսինքն պատերազմին հիմա նրանք կարող են գալ, չլինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իրենց ներդրում ունենալ պատերազմի ժամանակ պաշտպանության գործում։ Պաշտպանության հանձնաժողովում մի փոքր բանավեճ ծավալվեց ձեր և Անդրանիկ Քոչյանի միջև, դուք որոշակի մտքեր և թվեր էիք հնչեցնում, ինքը կարծես թե դեմ էր դրան, մյուս կողմից էլ շեշտում էիք այդ ժամանակ, որ պետք է բանակի խնդիրների մասին խոսել, կա որոշակի կաշկանդվածություն այդ նիստում, որ օրինակ չպետք է խոսել, այս կամ այն խնդիրը չպետք է բարձրաձայնել, և ի՞նչ եք կարծում, կա խնդիր դրանում, որ պետք էր գուցե ավելի շատ խնդիրների մասին բարձրաձայնել և փորձել լուծումներ գտնել, ոչ թե պարզապես օրինակ կոչել։ Կներեք, ուղղակի հարցի պատասխանելուց առաջ ասեմ, որ որևէ բանավեճ տեղի չի ունեցել իմ և Անդրանիկ Քոչյանի միջև,
Իրականում քննարկումների ժամանակ բազմաթիվ հարցեր ենք բարձրացնում եւ բազմաթիվ հարցեր ենք անդրադառնում, նաեւ լինում է վարման կարգի հետ կապված որոշակի խնդիրներ, որ հանձնաժողովի անդամները հանձնաժողովի նախագահի հետ խոսում են, այդտեղ որևէ բանավեճի կամ որևէ տարընթերցման հարց չկա։ Խոսքովակի վերաբերվում է Եվրոպայի մեջ տեղավորվելուն, քանի որ ես օրենքի հիմնական զեկուցողն եմ, ունեմ միջով 10 րոպե ելույթով հանդես գալու առնվազն իրավունք, դեռ երևի 3 րոպեի խոսել, երբ պարոն Քոչյանը երևի կարծեց, որ իմ ժամանակ արդեն ավարտվում է, ժամանակին չնայելով, ստա էր խնդիրը, երբ ես նշեցի, որ դեռ ժամանակ ունեմ խոսելու, դա որևէ բանավեճի կամ որևէ տարընթերցման կամ ես նկատեցի, որ փորձում են ներկայացնել որպես քաղաքական թիմի ներսում խնդիր, ցանկանում եմ որ որևէ նման բան չկա, մեր հարաբերությունները պարոն Քոչյանը շատ լավ են, շատ գործընկերային են, ու մենք միասին բազմաթիվ աշխատանքներ ունենք դեռ այս տարի անելու, հաշվի առնելով նաև քննիչ հանձնաժողովի իմ ներգրավվածությունը, գիտեք, ես պաշտպանության հանձնաժողովի մշտական հանձնաժողովի անդամ եմ եւ նաեւ ներգրավված եմ 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի աշխատանքներին։ Բարակի խնդիրների մասին կա կաշկանդվածություն խոսելու, ինչ եք կարծում, բավարար կերպով մինչև այժմ խոսվել է այդ խնդիրների մասին, թեկուզ հենց այդ նույն հանձնաժողովի շրջանակներում։ Ես բազմիցս հայտարարել եմ, հիմա կասեմ, որ բանակի խնդիրների մասին մենք լիարժեք չենք խոսել ու բանակը միշտ պահել ենք այսինց որպես առանձին խնդիր, որ դրա մասին ինչքան քիչ խոսանք, այնքան լավ չարժի հրապարակայնացնել, չարժի այդ խնդիրները բարձրացնել, որ հանկարծ թշնամին չիմանա ու չփորձի մեզ վրա հարձակվել, փորձը ցույց տվեց վերջի 30 տարիների, որ մենք բանակի խնդիրների մասին չխոսեցինք, որպեսի հանկարծ թշնամին դրա մասին չիմանա, բայց պարզես, որ թշնամին շատ ավելի լավ գիտեր դրա մասին, ու նա դրան վրա պայմանավորված սանձազերծված պատերազմ 2020 թվականը, այսինքն մենք բարելով բանակի խնդիրները, այն որ մեր զինզարանների թիվը կրճատվել է, որ մենք ունենք բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր առողջական խնդիրների պատճառով ազատվում են պարտադիր զինվորական ծառայությունից, ունենք այլ մարդունակության հետ կապված խնդիրներ, որոնց մասին ես չեմ հիշում, որ որևէ մեկը խոսացած լինի, ինչը նաև հանգեցրեց պատերազմին, այսինքն եթե մենք ավելի շատ խոսեինք մեր բանակի թուլությունների մասին մեզ համար, որպեսզի նաև սխալներ ուղղենք, շատ ավելի լավ կլիներ հիմա պատկերը, ես ցանկանում եմ, որպեսզի նույն խնդիրները, նույն սխալները չկրկնենք եւ նաեւ քննիչ հանձնաժողովը թույլ կտա, որպեսզի մենք վերհանենք մեր սխալները, որովհետեւ ես մեր հանձնաժողովի փակնիստում գործընկերներին մեր հայտարարեցի, որ ճիշտ այս քննիչ հանձնաժողովի գործունեության մեջ ինձ համար կարևոր է ոչ թե այն, որ մի քանի հոգի հնարավոր է ենթարկվեն պատասխանատվության, այսինքն գտնենք մարդկանց, ովքեր թերացել են կամ որևէ սխալ բան են արել, որպեսզի գնան պատասխանատվության ենթարկվեն, միջև անգամ կալանավորվեն, դատապարտվեն, այլ խնդիրը այն է, որ մենք մեր խնդիրները հետագայում մեր սխալները չկրկնենք, այսինքն էական չի մի քանի հոգի ավել կդատվի պատերազմի ժամանակ ծուլանալու կամ թերանալու պատճառով, թե ոչ, գեր նպատակը պետք է լինի նա, որպեսզի մենք տեսնենք ինչ սխալներ ենք արել, այդ ուղղությամբ աշխատենք, որպեսզի հավանական հաջորդ էսկալացիաների ժամանակ լինենք ավելի պատրաստված։